Այսօր Գերմանիայի բոլորն են տեղյակ հայոց ցեղասպանության փաստի մասին, սակայն հայոց ցեղասպանության ճանաչման Գերմանիայի հանձնախմբի անդամ Ժիրայր Քոչարյանը համարում է, որ ոչ միայն միջազգային հանրության, այլ նաև Հայաստանի կողմից պետք է ուժեղ ճնշում լինի Գերմանիայի վրա, որպեսզի այդ երկիրը ճանաչի ցեղասպանությունը։ Բեռլինի պետական ազատ համալսարանի դոցենտ Հայագետ Քոչարյանը մեջբերել է ապրիլի 23-ին Գերմանիայի նախագահ Յոախիմ Գաուկի հայտարարությունը. Հայերի ճակատագիրը վառ օրինակ է, երբ խոսքը գնում է զանգվածային բնաջնջման, էթնիկ մակրագործման, տեղահանության, անգամ ցեղասպանության պատմության մասին, որոնցով 20-րդ դարը սարսափելի եղանակով նշանավորված է։ Գերմանահայ գործչի խոսքով այստեղ ճանաչման մասին խոսք չկա և մինչդեռ իրենք ավելին էին սպասում։ Բունդեսթագի նախագահ Լամերթի հայտարարությունը ըստ Հայագետի ավելի արժեքավոր էր, քանի որ 1915 թվականի դեպքերը նա ցեղասպանություն է որակել և դատապարտել։ 2016 թվականին հնարավոր է նոր բանաձև քննարկվի Բունդեսթագում և հայկական համայնքի ներկայացուցիչ հույս ունեն, որ այն ժամանակ հստակ որոշում կընդունվի և խուսափողական ձևակերպումներ չեն լինի։ Գերմանիան ինքը դաշնակիցն է եղել Թուրքիայի և հիմա էլ Թուրքիայի բարեկամն է, և եթե այդպիսի որոշում կայացնի, որ սա ցեղասպանություն էր և դատապարտելի է, երկու բան կարող է պատահի։ Առաջինը, որ Թուրքիային մի լավ, այսպես եթե կարելի է ձևակերպենք, մի լավ ապտակ գահասցնի բարոյական, որը տեսեք ինչ է կատարվում։ Երկրորդը, Գերմանիան գուցե ինքը որոշ պարտականություններ հանձն առնի։ Հիմա այդ պարտականությունները ինչպես կլինի, ես չգիտեմ, Հայաստանի պետությունը պիտի դա որոշի, ուրեմն և կարևոր է, որ Եվրոպայում այդպիսի մի հզոր կառավարություն վերջապես ցեղասպանությունը ճանաչի, որտեղ ինքը մասնակից է եղել։